Հիմա եթե գլխիդ մեջ անընդհատ աղբ են լցնում, ինչ բարի մտքեր, տեղ չի մնում բարի մտքերի համար։ Աղբը լցվում է անընդհատ ստեղծելով այդ լարված իրավիճակ, որտեղ որ քեզ ժամանակ չեն թողում, որ դու մի հատ շունչ քաշես, մի հատ կարողանաս վերլուծես ինչա կատարվում, անընդհատ նոր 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 նոր, հա, շեղում, շեղել, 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 շեղել։ Ես չեմ կարծում, որ դա պատահական է։ Արվում է ամեն ինչ, որ ի դեպ նորից հա մենք կարող ենք վերադառնալ մեր պատմության մեջ այդ կարևորագույն էջերից մեկը քրիստոնեության երբ մենք ընդունեցինք քրիստոնեությունը, հա, ու ինչ գին վճարեց հայ ազգը դրա համար, մշակութային գին։ Ու այն ժամանակ պարզ երևում էր, հա, որ եթե չկա, եթե արդեն կա հարուստ քաղաքակրթություն, որը որ հազարամյակներով գոյատևել է այս հողի վրա, կառուցել է, շինեցրել է, ծաղկացրել է մշակույթ, ու դու գալիս ես նոր գաղափարով, այս դեպքում իհարկե մոնոթեիզմը, հա, Աստված մեկն է եւ այլն, դու պիտի կարողանաս ամեն ինչը զրոյացնես, բերես այս ազգը, հա, մշակույթը իսպառ, իսպառ ոչնչացնես ամեն ինչ, ինչ որ դու կարող ես, որպեսզի դու այդ ոնց որ դաշտը վարես ու ցանես իր մեջ նոր գաղափարախոսություն։